մի հարց, դուք խոսացիք մենաշնորների մասին եւ անբարեխիղճ այդ որ ներմուծում են տեղի արտադրողները եւ ըստ էության վաճառում են ապրանքը, հա, խափայություն են անում տեղի արտադրանքի տակ, ոսկե նույն ձեր վերած օրինակների մասին։ Սակայն դրա այդ մեկտեղ մենք ունենք, հա, հաշվի առնելով տնտեսության որոշակի առանձնահատկությունները, նաեւ դեմպինգային այսպես կոչված վտանգները, ձեր տեսլականը դեմպինգային վտանգների մասին եւ ինչ մեխանիզմներ ձեզ պետք է կիրառվեն, որ այդ վտանգից մեր տնտեսությունը, մեր արտադրողները զերծ մնա։ Շնորհակալություն։ Շնորհակալություն հարցի համար։ Անբարեխիղճ մրցակցային անբարեխիղճ մրցակցությունը բացառելու նպատակով կարծում եմ միայն տնտեսական մրցակցության պաշտպանության պետական հանձնաժողովը չի կարող ամբողջական դաշտը փակել, պետք է համագործակցություն պետական բոլոր կառույցների հետ, շահագրգիռ կողմերի հետ, խորը ուսումնասիրություն, խոշոր և ներկրողների և արտադրողների, ու նաև գնագոյացման և այդ թվում վաճառվող ապրանքների և ծառայությունների գների ճիշտ լինելու, ոչ դեմպինգային և ոչ էլ գերշահույթ ստանալը բացառելու ուղղությամբ կարծում եմ խորը համագործակցություն այլ կառույցների հետ։ Արձագանքի համար Արման Աբովյան, չկա արձագանք, շատ լավ, Սերգեյ Բագրատյան։ Շնորհակալություն, պան Ճարարյան, դուք ձեր ելույթում արդարացիորեն նշեցիք, որ գնումների գործընթացներում բազմաթիվ թերություններ կան։ Դուք որպես երիտասարդ խոստումնալից և նաև տվյալ դեպքում տնտեսական մրցակցության հանձնաժողովում հայտ ներկայացրած անձ, ինչպիսի ստեղծագործական մոտեցում ունեք գնումների գործընթացին, ինչ առաջարկ ունեք, որը կարող է էապես փոխել իրերի վիճակը։ Շնորհակալություն։ Պարոն Բագրատյան, հարգելի պատգամավորներ, գնումների օրենքը վերջին 15 տարում մեծ էվոլյուցիա է ապրել, այսինքն շատ դրական փոփոխություններ են եղել գնումների օրենսդրության դաշտում, բայց միևնույնն է ամեն օր կատարելագործվելու, ամեն օր նոր փոփոխություն և նոր պահանջներ առաջանում են։ Ես կուզեի նշել մեկ փոփոխություն, որը կատարվել է կարծում եմ 5-6 տարի առաջ, ուրեմն նախկինում մասնակիցը, տնտեսվարողը կարող էր հայտ ներկայացնել ընթացակարգի չափաբաժնի մի մասին, այսինքն ոչ ամբողջ մասին չափաբաժնի, այդպիսով ենթադրենք հայտարարվել է 1000 տոննա ինչ-որ մի ապրանքի մրցույթ, ինքը կարող է, ինքը 100-ի հնարավորություն ունի, մասնակցում է 100-ին, այսինքն հնարավորություն էր տրվում չափաբաժնին մասնակի մասնակցել, ոչ բոլոր մրցույթներում է դա հնարավոր, այսինքն հնարավոր է մրցույթ լինի, որ չի կարելի առանձնացնել, այսինքն չափաբաժնին ամբողջությամբ է պետք մասնակցել, բայց այդպիսի հնարավորություն ներկապային օրենսդրությունը թույլ չի տալիս և ստիպված, եթե ինչ-որ մեկը բավարարում է 100-200 տոննայի պահանջներին, ինքը ուղղակի հնարավորություն չունի մասնակցելու, այսպես ավելի խոշորացման են գնում, ինչը շատ վատ է, հենց առաջին փոփոխությունը կարաչարկեմ դրա մեջ կատարել, մնացածը բավականին այս պահին գնումների օրենսդրությունը թափանցիկ է, շատ թափանցիկ է դարել գնումների ընթացակարգը համաձայն ներկայիս գնումների օրենսդրության, կարծում եմ մի փոքր աշխատենք, շատ ավելի լավ կստացվի։ Շնորհակալություն։ Արձագանք, պարոն Բագրատյան։ Միացրեք։ Պարոն Ճարարյան, դուք խոսեցիք նաև մոնոպոլիաների մասին, համարենք, որ դա գերիշխող դիրք է մեր պայմաններում, ինչպիսի առաջարկ ունեք, որ այդ գերիշխող դիրքի հնարավորությունները գնալով նվազեն և որևէ տնտեսվարող իր գերիշխող դիրքը չչարաշահի, որովհետև որպես կանոն, գիտեք, մեր իրականության մեջ գերիշխող դիրք ունեցող տնտեսվարողները անպայման
օգտվում են իրենց դիրքի առավելությունից, չարաշահում են այդ դիրքը, որը վնասում է հավասար մրցակցային հնարավորությունները։ Դուք եթե հայտ եք ներկայացրել աշխատելու այդ կառույցում, պետք է հիմնավորված կարծիք կամ առաջարկ ունենաք այդ խնդրի վերաբերյալ։ Խնդրում եմ ներկայացրեք ձեր մտածումը։ Ուրեմն ես ինքս դեմ չեմ նրան, որ լինեն գերիշխող դիրք ունեցող կազմակերպություններ, դրանք պայմանավորված են մի քանի գործոններով, այսինքն մարդը այդ գործում հաջողվել է, շահույթ քիչ է ակնկալում եւ արդյունքում դարել է գերիշխող, բայց հենց գերիշխող դիրք ունեցող կազմակերպությունները պիտի տնտեսական մրցակցության պաշտպանության պետական հանձնաժողովի ամենօրյա տեսադաշտում լինեն, ամենօրյա ուշադրության կենտրոնում լինեն, որպիսի որևիցե վարկյան չփորձեն չարաշահել իրենց գերիշխող դիրքը։ Այսինքն անբարեխիղճ մրցակցության բոլոր դրսևորումները պիտի բացառենք։ Պիտի նորից եմ ասում, համագործակցելով այլ կառույցների հետ, օգտագործելով տնտեսական մրցակցության պաշտպանության պետական հանձնաժողովի ողջ գործիքակազմը, պետք է պայքարենք անբարեխիղճ դրսևորումների դեմ։ Շնորհակալություն։ Արտակ Մանուկյան։ Շնորհակալություն, ճիշտ ասած շատ հարցեր ունենք, բայց փորձենք մի քանիսին իրար հետ անդրադառնանք։ Առաջինը մի քիչ ավելի ռետորական հարց։ Հիմա ՏՄՊՊ-ն 7-ը անդամից է կազմված։ Ակնհայտ է, ի՞նչ մեթոդաբանություն կարող ենք օգտագործել, օրինակ ինչի ոչ 5 եւ ավելի շատ աշխատավարձով, որտեվ այս են հարցնա, որ տարբեր երկրներում տարբեր թվակազմ կա։ Դուք նշեցիք, որ դուք նաև տեխնոզոյական եք պաշտպանվել, ցանկալի կլինի ձեր մոտեցումները ի՞նչ մեթոդաբանություն դնենք, որ մենք հասկանանք, որն այն ճիշտ թիվը, որը որ լինի, որտեվ նույն ձևով ՀՀԿ-ի դեպքում օրինակ ավելի քիչ թվականակ, այսինքն սա առնվազն այն հարցնա, որը որ պետքա մեթոդաբանական լուծում ունենա, այս մեկ։ Երկրորդը, այդ չափաբաժինների մասին, որ 5 տարի առաջվա խոսում եք, գոնե մի անգամ գնումների տարեկան հաշվետվությունը 2018 թվականին նայել եք։ Երկրորդ հարցը, գոնե մի անգամ Վրաստանի համապատասխան կառույցի, այսինքն տնտեսական մրցակցության պաշտպանության պետական հանձնաժողովի հաշվետվությունը տարեկան նայել եք, եթե այո, ասեմ, որ 2018 թվականից արդեն վիճակագրություններն այս չափականակի անում, եւ վերջում նաեւ դուք այնտեղ խոսացիք խոշոր գնումները, որ փոքր, ասեմ, որ օրենսդրությունը այս տարի նաեւ փոփոխվել է, եւ օրինակ 10 միլիոն նի շրջանակներում, նաեւ առանց նախկինում մատակարարման պատմության դու կարող ես մասնակցել, ու դա էլ ասեմ, որ սա չես կարող անվերջ մեծացնես, այսինքն եթե օրինակ 100 միլիոն անես, սա չափազանց լուրջ ռիսկեր կլինի, այսինքն նման դիտարկումներից հետո ձեր մոտեցումը ո՞րն է։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Պարոն Մանուկյան, առաջինը տնտեսական մրցակցության պետական հանձնաժողովի անդամների թվականակի վերաբերյալ, ուրեմն կարծում եմ նույնիսկ 7 անդամը շատ չի, հնարավոր է նաև քիչ է, որովհետև յուրաքանչյուրը ունի իր ստեղծագործական մոտեցումները, եւ պետք է ավելի շատ հնարավորություն տրվի պայքարել անբարեխիղճ մրցակցության դեմ։ Ինչ վերաբերվում է գնումների հաշվետվություններին եւ գնումների մասին օրենսդրությանը, այո, տեղյակ եմ, որ մինչեւ 10 միլիոն դրամ մրցույթներին կարելի է մասնակցել առանց նմանատիպ պայմանագրի։ Խոսքը չէր գնում նմանատիպ փորձառություն չունեցող կազմակերպությունների եւ փոքր մրցույթների մասին։ Հենց ես խոսում էի մեծ մրցույթներին, այսինքն, օրինակ, ինչ որ մի գերատեսչություն հայտարարել է 1000 տոննա դիզվառելիքի մրցույթ։ Ինչն է խնդիրը, որ ինչ որ մի կազմակերպություն, որը նոր է, կարողանա մասնակցել դրա 200-ին, ունենալով 100 տոննա նախկինում կատարված աշխատանք։ Ինչն է պրոբլեմը, այսինքն 200 տոննա դիզվառելիքը, որ ինչ որ մեկից առնեն 800-ը լինի երկրորդ տեղը զբաղացնող մասնակից, այսինքն ենթադրենք 1000 տոննայի համար հայտ ներկայացնի մի խոշոր կազմակերպություն, ներկայացնի օրինակ 400 դրամով եւ մի կազմակերպություն 385 դրամով առաջարկի 200 տոննան, եւ ինքը այդ 200 տոննան
կնքվի իր հետ ավելի ցածր գնով, մնացածը նոր մյուսի։ Ինչն է պրոբլեմը, ինչն է խնդիրը։ Այդտեղ կարծում եմ շատ հեշտ լուծում է եւ նախկինում ունեցել ենք այդպիսի պրակտիկա։ Այսինքն նոր բան չենք հայտնաբերում, կարելի է անցնել դրան։ Իսկ մեր գնումների համակարգը իր վարկանշային աղյուսակով կարծում եմ բավականին լավ տեղ է զբաղացնում, չէ՞, Վրաստանի փորձը ճիշտ ասած չեմ նայել, չեմ ուսումնասիրել, բայց մերը բավականին լավն է, բայց ունի կատարելագործման կարիք։ Շնորհակալություն։ Արձագանքի համար Արտակ Մանուկյան։ Առաջի հարցը, այսինքն եթե մենք մի պատի տարկենք, որ ձեր հանձնաժողովին X աշխատավարձ է տրամադրված, դուք կոմ կլնեք, որ 7-ի փոխարեն լինի 11, բայց այդ աշխատավարձը բաժանվի 11-ի վրա։ Նաև ես կարծում եմ, որ այս հարցերը նաև պետք է մենք սկսենք աշխատաբար քննարկել, որտեղ սրանք ուղղակիորեն նաև նշանակում են էֆեկտիվություն ու բնավ հակված չեն, որ մենակ աշխատողների թվականակը բարձրացնելը դա էֆեկտիվության լավագույն մոտեցումն է։ Երկրորդը մրցույթների մասով ասեմ, որ ձեր կոնկրետ նշած դեպքում բենզինում դա էլեկտրոնային աճուրներով ալնում եւ ըստ էության պահանջարկի հիմա վրա, այսինքն քանակայինն է եւ օրենսդրությունն էլ հնարավորություն է տալի կոնսորցիում, այսինքն իրականության մեջ ոնց է ձեր ասած ռիսկը որտեղ է, անկեղ չհասկացա, բայց այնուհանդերձ շնորհակալություն արձագանքի համար։ Շնորհակալություն։ Սուրեն Գրիգորյան։ Պարոն Ջաղարյան, շնորհակալություն ձեր տեսլականը եւ մտքերը այս կառույցի շուրջ ներկայացնելու համար, ասեմ, որ նաեւ մենք խմբակցության հանդիպման շրջանակներում բավականին խորը քննարկման հնարավորություն ունեցանք ու ես իմ մասով ասեմ, որ բավականին դրական էր տպավորությունը եւ ձեր տեխնացիան վերաբերյալ։ Իրականում նախկինում 6-րդ գումարման ազգային ժողովի նախագահի կողմից մի այսպիսի տենդենց մցվեց, որ այո ոչով պատասխանների ոնց որ sense կուլտուրա ձևավորվեց, այսպես ասեմ։ Ես հիմա մի հարց տամ, որին խնդրեմ, եթե հնարավոր լինի մի բառով պատասխանել ու նախորոք ասեմ, որ բնավ չեմ կասկածի տակ դնում, որ տնտեսական մրցակցության պաշտպանության հանձնաժողովում այդ ամբողջ կառույցում մինչև այժմ աշխատել են եւ շարունակեն աշխատել նաև շատ բարեխիղճ աշխատողներ, բայց այնուամենայնիվ գնահատելով տնտեսական մրցակցության պաշտպանության պետական հանձնաժողովի աշխատանքը մինչ հիմա, դուք ո՞նց այն կգնահատեք, էլ եմ ասում, զուտ խնդրանքը, եթե կուզեք ծավալուն, եթե չէ, բայց եթե մի բառով լինի, շատ լավ կլինի։ Շնորհակալություն։ Ոտ։ Քանի որ երկու բառի հնարավորություն չտվեցիք, չասեցի շատ ոտ։ Արձագանքի համար Սուրեն Գրիգորյան։ Վերջ ավարտեցիք, պարոն Ջաղարյան։ Արձագանքի համար Սուրեն Գրիգորյան։ Շնորհակալություն։